Նիկոլ Փաշինյանի կողմից արցախյան հակամարտության տասնամյակներ բանակցային գործընթացի ձեռքբերումների ոչնչացում, արդյունքների զրոյացում եւ սեփական զրոյական կետից մեկնարկած բանակցային գործընթացի ձախողում, արկածախնդրության հետևանքով սանձազերծված պատերազմ, Արցախի Հանրապետության ճանաչում Ադրբեջանի կազմում, իր բնօրրանում էթնիկ զտման ենթարկված, Արցախից բռնի տեղահանված արցախահայության խնդրի նկատմամբ ՀՀ կառավարության անտարբեր վերաբերմունք եւ գործունեություն։ Այս ամենը կառավարության ղեկավարի կողմից իրականացված ձախողված ռազմական եւ դիվանագիտական քաղաքականության ուղղակի հետևանքն է։ Ռազմագերիների եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության խնդիրը։ ՀՀ կառավարություն չի ցուցաբերել անհրաժեշտ վճռականություն եւ պետական մտածողություն հայ ռազմագերիներին, ինչպես նաև պատանդի կարգավիճակում Բաքվի բանտերում անմարդկային պայմաններում մարդու հիմնարար իրավունքների խախտումներով, շինծու մեղադրանքներով ապօրինաբար պահվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը գերությանից վերադարձնելու հարցում։ Ավելին, կառավարությունը ցուցաբերել եւ ցուցաբերում է հանցավոր անգործություն այս հարցում։ Սա անուղղակի մեղսակցություն է Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքական հետապնդումներին։